Almıyor. Բարմայոր, հիմքը կներկայացնեք։ Բարեկայինը որ մեկն է։ Մենեն, աչ։ Դեզ ինչի համար է։ Ահա, պաստար պահելու համար։ Ինչ մարդության։ Դե պաստարը չեք։ Նիկոլ պաստար։ Դե պաստարը չեք տա։ Հալո։ Գնացի։ Ներկայացեք, դուք ես ներկանում Մայոր Հակոբյան, Մայոր Հակոբյան, որ բաժինեք տանում եւ ինչ հիմքով եք տարել։ Ես պարտավոր չեմ ձեզ ներկանալ։ Այ Հովանես Իշխանյանի եւս Բերման են ենթարկում։ Նորմալ մայոր, կարող եք պարզաբանել, ինչ հիմքով եք տանում, կամ որ բաժին եք տանում։